Հայաստանի հաջորդ հարվածի ուղղությունը ինչպես կբաժանվի Բաքուն։ Սերժ Սարգսյանի ուխտն ու զինծառայողների ապահովագրության հիմնադրամին փոխանցված 12.593.000 դրամը։ Լրագիրը վերլուծականը հրապարակել անդրադառնալով վերջին օրերին սահմանում տեղի ունեցած իրադարձություններին հեղինակը գրում է. Տավուշի սահմանագոտու լարված շաբաթից հետո անդոր է, որը չի կարող եւ չպետք է թուլացնի հայկական զինուժի եւ ընդհանրապես պետական զգոնությունը, հաշվի առնելով այն, թե ում հետ գործ ունի Հայաստանը։ Անդորը Բաքվին առաջին հերթին պարտադրեց անշուշտ հայկական բանակը, ցույց տալով, որ ռազմական դիմակայության շարունակությունը Ադրբեջանի համար ոչ միայն անհեռանկար է, այլ հղի է տարածքային նոր կորստով։ Մյուս կողմից Տավուշում տեղի ունեցածի միջազգային արձագանքը առավել եւս Թուրքիայի աննախադեպ բարակ եւ կոշտ արձագանքը վկայեց, որ տեղի ունեցել շատ լուրջ եւ անսպասելի մի բան, ինչն էլ իր հերթին նշանակում է, որ Անկարայում պաշտպանության նախարարությունների մակարդակով հաղորդակցված ադրբեջանական եւ թուրքական պատվիրակությունները հնարավոր է քննարկել են որոշ դադարի եւ Հայաստանի հանդեպ նոր հարվածի հարցեր։ Ըստ ամենայնի գրում է կայքը Ադրբեջանի եւ Թուրքիայի համար անսպասելի է եղել սահմանային սադրանքին Հայաստանի զինված ուժերի հարվածի ուժգնությունն ու մասշտաբը, ինչը հարվածը պատասխանից վերածել է կանխարգելիչի, ապահովելով ռազմավարական առավելություն։ Անկարան ըստ ամենայնի ակնկալում էր, որ կլինի հայ-ադրբեջանական սահմանագոտու մարտավարական բնույթի լարում, իսկ ռազմավարական հարցերը կքննարկի արդեն Մոսկվայի հետ, այն էլ թելադրող դիրքից, քանի որ Կովկասի ապակայունացումը Ռուսաստանի համար ներկայում կլինի խիստ ցավոտ խնդիր։ Հայկական զինուժը սակայն իրավիճակը շրջեց գլխի վայր, սահմանագոտում լարվածությանը հաղորդելով ռազմավարական նշանակություն եւ լուծելով այդ նշանակության խնդիրը։ Թուրքիայի արձագանքը հուշեց հենց դրա անսպասելիությունը, նաեւ կասկած է, որ Ռուսաստանը իրազեկ է եղել, սակայն չի կանխել հայերին։ Այդպես է եղել, թե ոչ դժվար է ասել, հարցեն չեստում հեղինակն ու շարունակում։ Ի վերջո, չի բացառվում, որ հայկական կողմը ուժային կենտրոններին տեղյակ է պահել սպասվող սադրանքի եւ իր կանխարգելիչ ռազմավարական հակարվածի մտադրության մասին, որպես միջազգային անվտանգության բարեխիղճ գործընկեր եւ ռեգիոնալ անվտանգության համակարգի պատասխանատու։ Առավել եւս, որ հիմնական ուժային կենտրոնները թերևս շահագրգռված են հայկական այդպիսի հարվածի իրողությամբ, հաշվի առնելով այն խնդիրները, որը լայն մասշտաբով առաջացնում է Անկարայի աշխարհաքաղաքականությունը, իսկ ռեգիոնալ մասշտաբով Ադրբեջանի շանտաժի դիվանագիտությունը։ Համեմված դրա ներադրբեջանական փակուղով ու ճգնաժամով, որն ակնառու դարձավ հայկական հարվածի հետ։ Շահագրգռված է նաև Ռուսաստանը, որի համար Անկարան բավական խնդիրներ է ստեղծում Սիրիայում եւ Լիբիայում։ Ըստ այդմ Ռուսաստանը դեմ չի լինի, եթե Կովկասում խնդիրներ ստանա Անկարան, ինչը թույլ կտա նրա հետ խոսել ավելի համարձակ։ Իսկ այստեղ Մոսկվան ու Անկարան ունեն խոսելու շատ բան, գրում է կայքը։ Մասնավորապես լրանում է հակահայկական Լենին-Աթաթուրք պայմանագրերի 100-րդ տարելիցը, որով Մոսկվան ու Անկարան բաժանել են Կովկասը, իսկ վերջին տարիներին հավատարմություն էին հայտնում այդ պայմանագրին։ Ամբողջ հարցն այն է սակայն, որ դրանց հավատարիմ մնալը նշանակում է դաշնակցել Հայաստանի դեմ։ Թուրքիան իհարկե այդ հարցում չունի խնդիր, ինչը հնարավոր չէ ասել Մոսկվայի համար, որքան էլ փորձի արվում գործի դնել Հայաստանի հանդեպ ազդեցության ցանցը։ Հեղինակն ամփոփում է, բան այն է, որ այդ պայմանագրերի տրամաբանությունը եւ ոգին ու տառը չափազանց բաց են որևէ կերպ քողարկելու համար։ Միևնույն ժամանակ հայկական հարցը որակապես նոր աշճանի է բարձրանում արևմուտքում։ Հարցին աշճանաբար մոտենում է նաեւ Չինաստանը։ Դա Ռուսաստանի համար էապես բարդացնում է Թուրքիայի հետ պայմանագրին հավատարմության շարունակությունը։ Նոր իրավիճակում Ռուսաստանն ու Թուրքիան կարող են գործակցել արդեն ոչ թե Հայաստանը, այլ Ադրբեջանը բաժանելու հարցում։ Հայաստանի խնդիրն է թույլ չտալ, որ ընտրվի այդ գործընթացի պատերազմական տարբերակը։ Այդ խնդիրը լուծելու համար թերևս կարող է առաջանալ կանխարգելիչ նորանոր հակարվածների անհրաժեշտություն։ Չորրորդ իշխանությունը գրում է. Պարզվում է Սերժ Սարգսյանը 2018-ի ապրիլի 17-ին զինծառայողների ապահովագրության հիմնադրամին փոխանցել է 12.593.000 դրամ։ Չորրորդ իշխանությունը մեկնաբանում է, ովքեր մոռացել են, թե դա ինչ օր էր, հիշեցնենք, ապրիլի 17-ին Զորքի կողմից շրջափակված ազգային ժողովում հանրապետականների դաշնակցականների ու մասամբ Վարգավաճի ձեռամբ ընտրվեց վարչապետ։ Պարզաբանենք նաև, թե ինչու 12.593.000 դրամ։ Այդքան էր կազմում նախագահի պաշտոնում նրա տարեկան աշխատավարձը։ Փաստորեն կարելի ասել, որ Սերժ Սարգսյանը ուխտի պես մի բան է խոստացել։ Եթե հաջողվի մնալ երկրի ղեկին, ապա կփոխանցեմ 1 տարվա պաշտոնական աշխատավարձս։ Ինչու ենք նման հետևություն անում, գրում է Չին։ Շատ պարզ պատճառով, որովհետև հիմնադրամը ստեղծվել է 17 թվականի հունվարի 1-ին, բայց ինքը 16 ամիս միայն 1000 դրամ է փոխանցել հիմնադրամին, ճիշտ այնպես, ինչպես 55000 դրամ ստացող մեր մյուս հայրենակիցները։ Սրտներս մի փոքր հանգիստ է, որ Սերժ Սարգսյանը մեղադրվում է $1 միլիոն հյուրասման մեջ, հակառակ պարագայում պետք էր անհանգստանալ։ Պաշտոնապես ուրիշ
եկամուտ չունեցող նախագահը ինչ միջոցներով է իր գոյությունը պահպանելու մնալու էր փեսայի հույսին, թե Սաշիկի։ Զավեշտելի է նաև, որ հիմնադրամին $25,000 վճարելու թեման երեք վերակենդանացրին միշիկական ծագում ունեցող լրատվամիջոցները գնում է Չին։ Թե տեսեք Սերժ Սարգսյանը Սերժի ժամանակել է գործել, բայց այդ լրատվությանը պակասում էր մեկ շատ գեղեցիկ շտրիխ։ Օրինակ, կարելի էր ավելացնել, որ Սերժ Սարգսյանի մերժման արդյունքում կալանավորվեց, իսկ այնուհետև պետականացվեց Սաշիկ Սարգսյանի բանկում դրած $30 միլիոն ավանդը։ Հիշեցնում է Չին, որ այդ գումարն ուղղվեց 4 նոր ռազմական ինքնաթիռներ գնելուն, այնպես որ ուխտեր պահելու փոխարեն կարելի էր եղբորը հորդորել մի փոքր համեստ թալանել Հայաստանը։